Ես այդ մասին պիտի խոսիմ այսօր, մասնավոր ապար եւ վերջավորության նաեւ պիտի խոսիմ ավագ շաբթվան կարևորագույն խորհուրդներու մասին. Եվ այս օրն է, սիրելի փոքրիկներ, որ Քրիստոս ամենեն երկար խոսեցավ. Մեկը մույսի եդևեն արագներ պատմեց իր աշակերտներուն. Եվ այդ արագներուն մեջ են ամենեն կարևորը դասը գույսերուն նվիրված արագներ, պատմություններ. Պատմությունը պարզ պարերով հետևյալն է. Սովորություն գար, այն ատեն Հիսուսի ժամանակ Եվանգի առաջ, որ պեսան գերթար կիշերով հարսին դունեն հարսը գվերցներ իր դունը տանելու։ Եվ այդ սովորությունը գգրտնվեր մեծ տոնախմբություններով, երկով, երաշտյամ, բազմությունը գերտար տեսայի հետ հարսինդունը հարսը դեսնելու և հարսը դիմավորելու համար։ Բայց այդ օրերուն, ասկե 2000 դարիներ առաջ և ավելի առաջ, ժամանակ հարկելու սովորություն չգար, և մարդիկ չէին գիտեր, թե ճիշտ երբ պեսան պիտի հասներ հարսինդունը վերցնելու համար անոր և իր դունը տանելու համար։ Այդպես ալ գպատահի այս պատմության մեջ, երբ կլսենք, թե ինչպես պեսան չսվացված մեկ ժամանակին կհասնի հարսինդունը, և թե ինչպես այն դասը գույսերը, որոնք կսպասեին պեսային, անոնց մե հինգը իմաստուն կգտնվին, կհասկնան, որ ինչպես իրենց մե առաջ շատ անգամներ պեսան շատ ուշացած էր և շատերուն գանթեղին լույսը հանկած էր, շիչած էր, մարած էր, մեջը փավարար յուղ և ծետ չունենալնուն համար, և չէին գրցած պատշաճ ձևով թիմավորել պեսան և նաև հատկապես հարսը դեսնել, այդ արիթեն, այդ փացարիկ արիթեն զրկված էին։ Բայց անոնք, որոնք իմաստուն էին իրենց գանթեղի մեջ յուղ ունենալը, հետո պահեստի յուղ ալ ունեցած էին, և երբ պեսան ուշացած էր, գրցած էին բարբված յուղին դեղը, ձետին դեղը նոր ծետ լեցնել, որպեսի լույսը չմարեր, և հոգչե թե պեսան ուշանար, ուշացում են հետոյալ կարողանային լույսով երթալ և նաև թիմավորել հարսը։ Այս պատմության իմաստը ինչ է։ Մենք հիմա հարս տեսնելու չէ, որ գերտանք այս պատմությունը լսելով և գարտալով։ Այս պատմության իմաստը յուրաքանչյուրիս կյանքին հետ եթե ուզենք կապել, հետևյալն է, որ մեզ նա յուրաքանչյուրի կյանքը գանթեղի է նման, և յուրաքանչյուրիս գանթեղի մեջ, մեր կյանքի մեջ ծետ է հարգավոր, յուղ է պետք, և այդ յուղը բարի գործերն են, այդ յուղը Քրիստոսի պատկանները կյանքի վերածելու մեր իմաստությունն է։ Բոլոր անոնք, որոնք Աստծո կողմէ իրենց տրված կյանքը գլեցնեն բարի գործերով, Քրիստոսի պատկանները կյանքի կոչելով, այդպիսիները պիտի անպայմանորեն կարողանան Աստծո արքայութենեն ներս մտնել, վայելել Աստծո ներկայությունը իրենց կյանքի մեջ, իրենց հոգու աչքերով դիտել։ Դուք սիրելի փոքրիկներ և բադանիներ, դուք թե շատ փոքր եք, բայց այս փոքր դարիքին մենք ձեզի գուզենք հիշեցնել, որ ձեր կյանքով նմանվիք իմաստուն գույսերուն, որոնք երկար ճամփորդության ժամանակ հավարար չափով բաշար և ծետ կվերցնեն իրենց հետ,
vorbesc irenț momeră până ce marin, anunț canterneră până ce marin. Înșfes aispahun, țerțerchin momeră găvarin, aipes al mer mahtan cne, e meravot cne, borgian chimeci, e tu usungarnec, vorbesc irida sartner, găharacianac naer, dar ichimeci, harăstațnec țerghiancă, Havatki Giankov, Usum Narutyan, Astu Achkin, Hajeli, Yevntunili Zavatner Tarnalu Hamar. Aise, Aisorvan, Aragin Imasta, Mesme Yurakan Churi, Gianka Tarsnelu Hamar, Aimbisi Gante, Vorumec, Zeta, Yuga Ambagas Betkella, Parikor Zera Betkevor, Ambagasalan, Meraruria Gianki Mej. Ais, Orva taseren megnemien. Asor naman pazum aragner batmets Christos. Avak yerek shapti ora. Anusme megnal kankarneru aragner. Christos kihisher. Ein aragete inchpes mezaduna ir zaranere gganche. Evame megun pajim muguda megun. Tasă, megun hing, megun iergu cancar, iev găse, cațec iergu așhar. Iev jamanac, medo găvera tarna. Hașiv găba în ce am mem megen. Iev megă guca, găse derim, tu tasă cancar ei, voschie ei de la zins, tasivra das șaheța, dere găse, abris țara, găcăna adeanor. Hingunețo, nu înțe vom găse derim, tu nu înțe hing de la zeir, Եվ հինգի վրա հինգ է, որ գվերադարձնեմ քեզ, այդ էլ քնահատական կստանադիրոճ մե, բայց մեկը անոնց մե, որ երկու քանքարը ստացա ձեր ոսկի, որպեսի շահագործել յանքի մեջ, գսե դերին ես գվախնայի քեզ մե, որպեսի քու դվածդ նաև չգործնցնեի, բահեցի աշխինակի մեջ, եւ քեզի գվերադարձնեմ, եւ դերը անոր գփարգանա գսե թուն ամբիդան ձարամնես գսե, քեզի դրվածը Բիդի վերցնեմ գսե, եւ բիդի դամ այն մարդուն, որ կիդե իմաստությամ շահակործման մեջ տնել։ Կանքարը մեր կյանքն է, յուրաքանչյուրիս տրված կյանքն է, աստված ինքը սպասե, եւ կագնգալե, եւ կվստահի նաեւ մեզ, որ մեզի տրված կյանքը մենք իմաստուն գերբով ապրինք, իմաստուն գերբով ապրիլ կնշանակե, լեցնել այդ կյանքը աստծո լույսով, Եվ իմաստությամ, ավենարանի խորհուրդներով եւ պատգամներով եւ այն ադեմի դիտեսնենք, որ մեզի դրված կյանքը կգերբարանափոխվի, կգեղեցկանա, ոչ թե ֆիզիկական գեղեցկության մասին է խոսքը, հարայական իմաստով կհարստանա, գլեցվի այդ կյանքը։ Սիրելի փոքրիկներ, բադանիներ եւ սիրելի բարեբաշ թավադացյալներ, այս շաբթվան ընթացքին Հարոյական պազում թասեր կան, որոնք մեզի գուկան ավետարաններում մեջ են, բայց երկուկը ամենեն կարևորն են։ Անոնցն է մեկը Քրիստոսի բադարակումի խորհուրդն է։ Քրիստոս ինք իր անձը բադարակեց, զոհակործեց, դվավ ամբողջությամբ, մինչև իսկ խաչին վրա իր հոգին ավանդեց, պատճառ այն էր, որ ինք ուներ անսահման սեր մարդկության նկատմամբ, մարդկանց հոգիները բրկության առաջնորդելու համար։ Եթե կուզեք, բախտադագամ մտնել նաև ձեր կյանքի հետ, որպես ծնողներ, պատճառը կտերու, թե ինչու դուք կզոհվի, կբադարակեք ձեր կյանքը, արմատը, սնունդը ձեր զողության բադարակյալ կյանքի Քրիստոս է, այնտեղ է, որ մենք բոլորս սորված ենք դառնալ ծնող, հայրեր եւ մայրեր, ուսուցիչներ, թասթիարակներ, ամբողջությամբ որպեսի մեր կյանքը դարձնենք բադարակում, զոհաբերում մեր զավակներու, մեր երդասարդներու, մեր բադանիներու, մեր համայնքի կյանքի։